Բարձս, ես Ալեքսանդր եմ. Ողջույն, Ալեքսանդր, բարի գալուստ. 27 տարեկան, ողջույն. Ինչ ես սիրում երգել? Սիրում եմ ազգագրական երգեր, ռուսական. Ռուսական երգեր, Ռաբիզել եմ սիրում. Ինչ ես պատրաստել? Այսօր երգել եմ Ավրամ Ռուսոյի երգացանկից Տի Ադնան. Լավ. Я не могу тебя терять, ты не простишь.
должна понять, без тебя не жить, я не могу тебя терять. Шнуракалуцун. Е! Браво! Браво! Շատ շնորհակալ եմ։ Բոլորից սիրում եմ։ Բավական բոլորն եք հետ սիրում։ Իհարկե։ Ես Ավրամ Ռուսոն, պիտի գա ձեզանից սովորի ոնց պիտի ճիշտ երգվի, ապրեք։ Չէ, ինքը դա խաբեմում, պիտի սովորի ոնց իրան բերում։ Մի հատ այդ ժեստը, որ արեցիք ձեր կարոնի, մի հատ խնդրում եմ, մեր բոլորի պատվերով, մեր կատարեք այդ ժեստը, ձեզ որ բեմի վրա, որ պարելուց, այդպես անում եք, մի կտորը, պարից, չմեք։ Ապրեք։ Ես մնաց պարնության մեջ, մենք ձեզ կհիշենք ես ժեստով, ձեր կատարումով, ապրեք դուք, հիանալի էր, ես ձեզ 1000% կասեմ այո։ Շնորհակալություն։ Լավ լուրջ էներգիա եք դրել ու լավ պատրաստվել եք, կարելի այն անվանել նույնիսկ բոմբ համար։ Այո, այդ նույն սեքս բոմբի տարբերակն էր ես մեկը։ Իսկապես տպավորություն այն է, որ լավ աշխատած համարի, որտև լավ պատրաստվել էիք երևում, որտև կոնքրետ տեղերում, կոնքրետ այդ շարժումները դրված, պատրաստված էիք եկել։ Երգելու առումով հիմա մի փոքր սխալ կլինի ես, որ ասեմ լավ էր, որովհետև սխալ կլինի այն մասնակիցների նկատմամբ, ովքեր իսկապես գալիս են այստեղ ու լավ ձայնային տվյալներ են ցույց տալիս։ Բայց հավես էր։ Բայց իրանք լավ երգում են, այդ հավեսը չունեն։ Դուք մեզ փոխանցեցիք, զալին փոխանցեցիք։ Շնորհակալ։ Ես ասում եմ այո։ Շնորհակալություն։ Շոուի մասով այո, երգի մասով ոչ, այսինքն ոչ, ցավում եմ։ Շնորհակալ։ Այո, Ալեքսան ջան, ես ասեցի, այո։ Գարիկից է կախված։ Չէ, որ դուք ուզում եք դառնալ ռաբիզ երգիչ, ճիշտ եմ։ Դե կապ չունի, երգիչ։ Կարևորը երգիչ լինի, հիմա ինչ կերգես, այդտենց են բոլորը մտածում։ Չէ, ինձ համար կարևորը ինչ է երգում, ոչ թե ինչ է, որտև… Ես տարբեր ոճի կարող եմ երգել, միան ոճը ռաբիզ։ Չէ, խառնվածքի խնդիր կա այստեղ, բանն այն է, որ ես իրոք հոգով սրտով զզվում եմ ռաբիզ երաժշտությունից, ու նույնիսկ եթե մի բան կարող եմ անել, որ 0.001%-ով կարող է նպաստի այդ երաժշտության ստեղ ծավալմանն ու աճմանը, ես ամեն ինչ կանեմ, որ դրան չնպաստեմ։ Հիմա այդ որոշման առջև եմ ես կանգնած։ Ես ձեր մեկը կատնես չի, որ Ավրամ Ռուսոն ռուսերեն ուրեմն ռաբիզ չի, ինքը լրիվ արևելյան, ամեն ինչ իր մեջ պարունակում էր մոտիկեն երկերին, որ դուք եք սիրում, ուղղակի դրա ռուսերենը։ Խնդիրն այն է, որ դուք ուղղակի այնքան սրտանց կատարեցիք ու հավեսով կատարեցիք, որ դալիճին արտասրեցիք, ես էտեղ եմ կաղում, բայց իրականության հետ եմ հաշվի նստած, ես գիտեմ ձեր հաջորդ քայլը ինչ ա լինելու։ Ես մեր պրոյեկտի համար ձեզ ասում եմ ոչ, շնորհակալություն, որ մասնակցեցիք։ Եվ ասում եմ, սա շատ հստակ։ Ես ոչ մի դժգոհություն չունեմ, որովհետև ես ոչ մի երաժշտական կրթություն չունեմ, ձայնս ասեցին, որ լավ չի, նորմալ է, ռաբիզ, եթե չի ընդունվի, նորմալ եմ համարում։